Gerek WCAT, AD, Kids, Food Cat'da. Germanakan A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարիքը Եվրոպայում մեծացող և մահացող գներով։ Gerek WCAT, AD, Kids, Food Cat'da. Բարոյձես, մտածել եք երբևէ, թե ինչու է Հոլիվուդում այդքան շատ հայ ապրում, կամ ինչու են Հոլիվուդում նկարահանվող ֆիլմերի տիտրերում այդքան հաճախ հիշատակվում հայկական անուններ։ Մեր այսօրվա զրուցակիցը Հոլիվուդի ամենահայտնի պրոդյուսերներից մեկն է, Հովարդ Դարյանը։ Հենց նրան էլ կուղենք այս հարցերը։ Craig Daryan, հոլիվուդյան կինոպրոդյուսեր, Daryan Management Group կորպորացիայի սեփականատեր և նախագահ, Tricolor Entertainment ընկերության համահիմնադիր և գործադիր տնօրեն։ Եղել է այդպիսի հանրահայտ կինոհիթերի պրոդյուսերը, ինչպիսինք են Indiana Jones, Ծանոթություն ծնողների հետ, Աստեղային պատերազմներ, Սարդ Մարտը, King Kong-ը, Կարիբյան ծովահենները, Գլադիատորը ֆիլմերը։ Պարոն Դարյան, դուք երրորդ սերնդի ամերիկացի եք, իսկ որտեղից են ձեր արմատները։ Ծնվել եմ Գլենդեյլում, հայրս ծնվել է Միչիգանում, այնուհետև մեծացել է Նյու Յորքում, մայրս ծնվել է Նյու Ջերսիում, ծնողներս երկուսն էլ Կալիֆոռնիա են եկել պատանի հասակում։ Մորս, ինչպես և հորս ծնողները, Թուրքիայի հայեր էին, հյուսիսարևելյան շրջաններից, ցեղասպանության ժամանակ գաղթել են Ամերիկա։ Ինչ մասնագիտություն ունեին նրանք։ Հայրական պապս ոսկերիչ էր, մյուս պապս ու տատս վերցակներ էին, նաև փոքր բիզնես ունեին, քիմմաքրման մի քանի կետեր էին բացել այստեղ, ինչպես նաև Լոս Անջելեսում։ Հայրի մոտ ընդունված է, որ մասնագիտությունը շատ հաճախ փոխանցվում է ավագից կրտսերին։ Ձեր ընտանիքում այդպիսի ավանդույթ չի եղել։ Հայրս իրավաբան է, մայրս անշարժ գույքով էր զբաղվում։ Ես չշարունակեցի նրանց գործը, իմ նախընտրածը շոու բիզնեսն էր, այդ ուղին ընտրեցի։ Իսկ արվեստի մարդիկ եղել են նախնիների շրջանում։ Ոչ, ընտանիքում ոչ մեկը։ Հայրս իր իրավաբանական գործունեության շրջանակներում առնչվում էր արվեստի հետ այն իմաստով, որ պաշտպանում էր արվեստի մարդկանց շահերը դատարանում, ընդամենը այդքանը։ Իսկ ծնողները փորձում էին ձեզ ուղղորդել մասնագիտությունը ընտրելու այդ շրջանում։ Ոչ, երբ ես 19 տարեկան էի, աշխատանքի ընդունվեցի մի կինոընկերությունում, հետո պաշտոն ստացա, դարձա ծրագրերի ղեկավար, աշխատում էի այնպիսի շոուներում, ինչպիսիք են Մեշը, Չարլիի հրեշտակները, նոր բաներ էի սովորում, կարծես ստացվում էր, արդյունքում ինձ վստահեցին շատ կարևոր մի գործ, վերակազմակերպում էի այն կինոընկերությունները, որոնք խնդիրներ ունեին։ Craig Daryan-ը շոու բիզնեսով է զբաղվում 19 տարեկանից։ Jackson's 5 լեգենդար խմբի անդամ Michael Jackson-ի եղբայր Jermaine Jackson-ի անձնական մենեջերն է եղել։ Որպես պրոդյուսեր համագործակցել է այդպիսի կինոընկերությունների հետ, ինչպիսիք են Metro Goldwyn Mayer-ը, 20th Century Fox-ը, Warner Brothers-ը, Paramount Pictures-ը, Walt Disney-ը։ Դարյանը կինոյի և հեռուստատեսության ինստիտուտի տնօրենների խորհրդի անդամ է, կինոարվեստի ակադեմիայի, Ամերիկայի կինոպրոդյուսերների գիլդիայի, կինոինժեներների միության, Շեքսպիրյան փառատոնի կազմկոմիտեի անդամ։ Հոլիվուդի փառքի ծառուղու հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նախագահ է եղել։ Նրա մասնակցությամբ նկարահանված գրեթե 2 տասնյակ ֆիլմեր Օսկար մրցանակի են արժանացել։ Ինչ կրթություն եք ստացել։ Ես ավելի շատ կենտրոնացած եմ կինոարտադրման բիզնեսի հատվածի վրա։ Ստեղծագործական գործընթացի վարչական և իրավաբանական կողմն եմ ապահովում։ Այս ասպարեզում իմ ընկեր և հայրենակից Հովարդ Կազանչյանի հետ աշխատում եմ 1988 թվականից։ Մեզ ճանաչում են որպես ֆիլմարտադրողների մի զույգ, որը անբաժանելի է։ Այն ամենը, ինչով ես այժմ զբաղվում եմ, հնարավոր չէր լինի անել, եթե չստանայի իրավաբանական և մենեջերական կրթություն, չէ՞ որ Կինոն միայն ստեղծագործական գործունեություն չէ, այն նաև բիզնես է։ Եթե գործում լավ իրավաբան ներգրավված չլինի եւ սխալ մենեջմենտ իրականացվի, աշխարհի լավագույն ռեժիսորը հիանալի սցենար ունենալով ու հանճարեղ դերասաններ նկարահանելով երբեք գլուխգործոց չի ստեղծի։ Ես դա լավ գիտեմ։ Դրա համար էլ ձգտել եմ ինքս այդ ամենը սովորել, ինքս եմ հասել ամեն ինչին, ինձ չեն սովորեցրել։ Պարոն Դարյան, սկզբում դուք պարզապես վարձատրվող աշխատակից էիք ուրիշին պատկանող ընկերությունում, իսկ երբ փորձեցիք արդեն ինքնուրույն սեփական բիզնեսը իրականացնել կինոյի ոլորտում։ Առաջին պաշտոնը ստացա, երբ 26 տարեկան էի։ Ֆիլմերի post-production-ով զբաղվող հզոր մի ընկերությունում նշանակվեցի վաճառքի բաժնի փոխտնօրեն։ Այդ ժամանակ ընկերության ղեկավարը նույնպես հայ էր, Լևոն Չուլուքյանը։ Նա վստահում էր ինձ։ Չուլուքյանը ինձ հնարավորություն տվեց վերակազմավորել վաճառքի բաժինը, ինչը բիզնեսին մեծ օգուտ տվեց։ Դրանով ղեկավարության ուշադրությանն արժանացա։ Ահռելի մեծ ընկերություն էր։ Լսած կլինեք, այն կոչվում է Հանրապետական կորպորացիա։ 29 տարեկանում ինձ նշանակեցին այդ ընկերության տնօրեն, հաշվի առնելով նաև իմ փորձը, որ ձեռք էի բերել Paramount-ում, Disney-ում եւ այլ ստուդիաներում աշխատելու տարիներին։ Այդ տարիներին էլ ծանոթացա Հովարդ Ղազանջյանի հետ։ Այդ հանդիպումը ճակատագրական դեր է ունեցել, որքան հասկանում եմ ձեր կյանքում, եւ ձեր եւ Հովարդի։ We're like brothers. We've been very close friends. Հովարդի հետ մենք եղբորպես ենք։ Ծանոթացանք, երբ նա նկարահանում էր Ջեդայի վերադարձը հայտնի ֆիլմը, որը աստեղային պատերազմներ եռապատման մասն էր։ Երևի հիշում եք այդ ֆանտաստիկ թրիլերը։ Հովարդը այն ժամանակ Lucasfilm-ի երկրորդ դեմքն էր։ Մենք շատ մոտ ընկերներ դարձանք մեր հայկական արմատների շնորհիվ։ Մենք նաև հարևաններ էինք, երկուսս էլ ապրում ենք Կալիֆոռնիայի Սան Մարինո քաղաքում։ Craig Daryan-ի եւ Հովարդ Ղազանջյանի համագործակցության հիմքը դեռ 1980 թվականին է դրվել։ Ընկերները 88 թվականին միասին հիմնադրել են Tricolor Entertainment ֆիրման։ Միասին մասնակցել են գրեթե 100 ֆիլմերի ստեղծմանը, որոնց թվում են այդպիսի հանրահռչակ կինոհիթեր, ինչպիսիք են Աշխարհների պատերազմը, Pearl Harbor-ը, Առաքելությունը իրականանալի է, Սևազգեստ մարդիկ, James Bond եւ ամբողջ աշխարհը բավական չէ, Յուրիան Դարաշրջանի այգին։ Հայազգի այդ կինազույգի հետ աշխատել են հռչակավոր ռեժիսորներ Steven Spielberg-ը, Francis Ford Coppola-ն, George Lucas-ը, Clint Eastwood-ը։ Դարյանի եւ Ղազանջյանի արտադրած ֆիլմերում նկարահանվել են համաշխարհային այնպիսի աստղեր, ինչպիսիք են Robert De Niro-ն, Alec Baldwin-ը, Dustin Hoffman-ը, Johnny Depp-ը, Penelope Cruz-ը, Jennifer Love Hewitt-ը։ Նրա ազգությունը որոշակի դեր խաղաց դրանում, որ դուք պարտներ դարձաք եւ մինչ օրս շարունակում եք միասին աշխատել։ His nationality is of less importance than his. Մտերմացանք ոչ այնքան ազգության, որքան մշակութային արժեքների ընդհանրության շնորհիվ։ Դե իսկ մշակութային արժեքները երկուսից դեպքում էլ թելադրված են իհարկե էթնիկ արմատներով։ Մեր ավանդույթները, նվիրվածությունը ընտանիքին, նախնիների հանդեպ անսահման հարգանքը, այս ամենը արժեքներ են, որոնք երկուսս էլ չափազանց բարձր ենք գնահատում։ Բիզնեսի հարցում հաճախ իրար հետ չենք համաձայնում։ Երբեմն էլ նույնիսկ վիճում ենք։ Մարդկային հարաբերությունները սակայն նույն մոտեցումն ենք միշտ ունենում։ Ինչում է լինում սովորաբար ձեր հակասությունները, զուտ աշխատանքային հակասությունները։ Սովորաբար որևէ ստեղծագործական կամ բիզնեսին վերաբերող հարցերում մենք չենք համաձայնում իրար հետ, երբեմն տարակարծիք ենք սցենար հաստատելու կամ օրինակ դերասաններ ընտրելու հարցում, բայց ստեղծագործական խնդիրների շուրջ վաղուց չենք ունեցել լուրջ անհամաձայնություններ։ Կարող եմ ասել, որ ժամանակ առ ժամանակ որոշ քաղաքական հարցերում ենք հակասություններ ունենում։ Դուք հանրապետական եք, նա դեմոկրատ թե հակառակը։ Զվարճալի է, ինչ վերաբերում է ինձ, ես ավելի շուտ դեմոկրատ եմ, թեև ձայն եմ տվել նաև հանրապետականների։ Ես հավատում եմ ազատ կամքին եւ ժողովրդավարությանը։ Իսկ Հովարդը պահպանողական մոտեցումներ ունի, թե սոցիալական հարցերում, թե ֆինանսական։ Այդ պատճառով նա շատ ավելի հեռու է ճշմարտությունից, քան ես։ Կարևորը այն է, որ դա բացարձակ չի խանգարում ձեզ միասին ստեղծագործել։ Որ գործերը ձեր համատեղ եւ կամ առանձին ձեր արած գործերը կինոյում դուք հատուկ կառանձնացնեիք, որը որ իսկապես արժանի է հատուկ ուշադրության համար։ partial to picking favorites. It's almost like children. Ես ֆավորիտների կողմնակից չեմ։ Դա երեխայական բան է։ Չկան անթերի ընկերություններ, չկան անթերի ֆիլմեր, որովհետև չկան անթերի մարդիկ։ Այդ պատճառով ես միշտ ձգտում եմ լավը տեսնել ամեն բանում։ Ես իսկապես շատ ուրախ եմ, որ առիթ եւ հնարավորություն եմ ունեցել աշխատել բոլոր այն ընկերություններում եւ ֆիլմերում, որոնց կայացմանը ավանդ եմ ներդրել։ Պարոն Դարյան, կինոյի խորհրդային դպրոցը փոքր ինչ այլ մեխանիզմներ էր ենթադրում եւ մենք ընդամենը այդ մի քանի տարի առաջ իմացանք թե ով է պրոդյուսերը եւ մինչ օրս դժվարանում ենք հասկանալ թե կոնկրետ ինչում է նրա գործը կոնկրետ ինչում է ձեր եւ Հովարդի գործը կայանը Excellent question There's many producers that don't know what a producer does Հիանալի հարց է Պրոդյուսերներից շատ-շատերը իրենք էլ չգիտեն, թե ով է պրոդյուսերը եւ ինչով պետք է զբաղվի։ Պրոդյուսերները շատ տարբեր գործառույթներ ունեն, կախված իրավիճակից։ Դա երկար խոսակցություն է։ Հեռուստատեսությունում գործադիր պրոդյուսերը ամբողջ ստեղծագործական գործընթացի համար է պատասխանատու։ Սցենարը գրելու պահից սկսած։ Պրոդյուսերը ասես շենքի կառուցման գործի գլխավոր աշխարհը կլինի, իսկ ռեժիսորը շենքի ճարտարապետն է, բայց դեպքեր են լինում, երբ հակառակն է, պրոդյուսերն է ճարտարապետը, ավելին պատվիրատուն, պրոդյուսերը պատասխանատու է ամենակարևոր բաների համար, փող, մատակարարում, դերասաններ, նա այդ բոլոր հատվածները իրար է միացնում։ Իմ գլխավոր գործը գործարքներ կնքելն է, պայմանագրեր ստորագրելը։ Ես գտնում եմ ֆիլմի համար հաջող սցենար, հրավիրում եմ լավ ռեժիսորի, ներգրավում եմ անհրաժեշտ դերասանների, պայմանավորվում եմ մատակարարների եւ ամենակարևորը ներդրողների հետ։ Այնուհետեւ այդ ամենը իրար եմ միացնում եւ արդյունքում ստացվում է բիզնես, որը կոչվում է կինո։ Հովարդի հետ մենք բաշխել ենք լիազորություններն ու պարտականությունները։ Նա ավելի շատ զբաղվում է ֆիլմարտադրության տեխնիկական մասով։ Վերահսկում է այն ամենը, ինչն ուղղակիորեն կապված է նկարահանման գործընթացի հետ՝ տեսախցիկներ, լույս, ձայն եւ այլն։ Նրա գործը պակաս կարեւոր չէ։ Այնուհետեւ գալիս է յետարտադրական ժամանակը։ Այստեղ արդեն աշխատում են խմբագիրները, մոնտաժողները, կոմպոզիտորները, համակարգչային գրաֆիկայի մասնագետները։ Ես նույնպես ներգրավված եմ լինում այդ գործընթացին։ Craig Daryan-ը մի քանի կինոընկերություն է տնօրինում։ Նա Occidental Entertainment Holding Group կորպորացիայի համահիմնադիրն է եւ գործադիր տնօրենը։ Հոնկոնգյան China American Film Distributions and Cinema ընկերության նախագահը։ Վիետնամի կառավարության հետ համատեղ լայնամասշտաբ նախագիծ է իրականացնում, որի շրջանակներում Հանոյ, Խոշեմին եւ Դանանգ քաղաքներում 150 էկրան ունեցող 36 կինոթատրոն է կառուցվելու։ Եղել է Հոլիվուդի առևտրաարդյունաբերական պալատի նախագահը, Լոս Անջելեսի վարկային դաշինքի կորպորացիայի ղեկավար բարմնի անդամ է։ Փաստաբանների Լոս Անջելեսյան միության կազմում գործող վեճերի կարգավորման դատավորների խմբի անդամ է։ Դարյանը առողջ ապրելակերպի ակտիվ պրոպագանդող է։ 23 տարեկանում հիմնել է Հոլիվուդի կինոարտադրողների սպորտի լիգան, որին ավելի քան 40 ստուդիա է անդամակցում։ Դարյանը ամերիկյան սրտաբանական ասոցիացիայի եւ ԱՄՆ ուռուցկաբանության միության խոշոր դոնորներից մեկն է։ Ամուսնացած է, ունի 3 զավակ եւ 2 թոռ։ Ձեր նկարահանած ֆիլմերը ամերիկյան կինեմատոգրաֆի ամենաբյուջետային, ամենաթանկ ֆիլմերն են։ Որտեղից եք դուք այդ գումարը հայթայթում այդ գործի մեջ դնելու համար։ Large budget requires domestic distribution. Սովորաբար մեծ բյուջեով արտադրությունները ֆինանսավորում են գլխավոր ստուդիաները, որոնք նաև զբաղվում են համաշխարհային իրացումներով։ Ֆինանսներ ներգրավելու բազում տարբերակներ կան։ Ստուդիաները սովորաբար գործընկերներ են ունենում, որոնք իրենց ազատ ռեսուրսները ներդրում են ֆիլմարտադրության մեջ, շահույթ ակնկալելով։ Լինում է նաև այնպես, որ գործընկերը իր նյութական մասնակցության համար ոչ թե փող է ստանում, այլ օրինակ ֆիլմի Ամերիկայից դուրս տարածման բացառիկ իրավունք։ Filmmaking is much more of a guerrilla process. The two biggest movies that Howard produced before Հովարդը մինչև մեր համատեղ աշխատանքի մեկնարկը Lucasfilm-ում 2 հրաշալի ֆիլմ է նկարահանել՝ Կորուսյալ տապանը փնտրելիս եւ Ջեդայի վերադարձը։ Այս ֆիլմերը միասին մոտ 1 միլիարդ դոլարի եկամուտ բերեցին։ Միասին արած մեր ֆիլմերը նույնպես շատ շահութաբեր են եղել, սակայն մենք երբեք փողի հետևից չենք ընկել։ Բազմիցս ոչ ենք ասել բոլոր այն հնարքներին, որոնք ապահովում են ֆիլմի եկամտաբերությունը, եթե դրանով ինչ-որ սկզբունքային բաներ պետք զոհաբերեի։ Շատ ֆիլմեր ունենք, որոնք կոմերցիոն չեն եւ չէին էլ կարող լինել, բայց հավանել էինք սցենարի գաղափարը ու որոշել էինք, որ այդպիսի ֆիլմ անպայման պետք է լինի։ Մենք չենք ուզում նկարահանել այնպիսի ֆիլմեր, որոնց հաջողությունը ի սկզբանե երաշխավորված է։ Դա անձնական սկզբունքների հարց է։ Ի վերջո, այսպիսի մոտեցումը հեռանկարային է։ Բազմիցս դրանում համոզվել եմ։ Այսօր մենք ունենք այն համբավը երկարքավիճակը, որը թույլ է տալիս մեզ անել այն, ինչը մեզ դուր է գալիս, այլ ոչ թե կուրորեն հետևել կոնյուկտուրային։ Ուզում ենք ազդել ունկնդիրների ճաշակի ձևավորման վրա։ Այդ իմաստով լավ օրինակ է «Ամատի աղջիկները» ֆիլմը։ Իմ ու Հովարդի համատեղ այդ աշխատանքը շատ համեստ բյուջե ուներ, ընդամենը 4.5 միլիոն դոլար։ Շահույթն էլ էր համեստ։ Սակայն մենք այդ ֆիլմով կինոփառատոներում բազմաթիվ մրցանակների արժանացանք։ Այս դեպքում փողը չէր մեր համար կարևորը։ Ես հանդիպել էի ձեր գործընկեր եւ մեր հայրենակից Արտուր Սարգսյանի հետ եւ նա խոստովանեց, որ նրա նկարահանած 3 ֆիլմերը շարքը գրեթե 1 միլիարդ դոլար փող բերեց, բայց նրան այդտեղից հասավ մոտ 1%-ը։ Միթե դա արդար է, ձեր բիզնեսում էլ նույնն է։ It's hard to be an artist and also a businessman. Sometimes the artist Ֆիլմարտադրության մեջ դժվար է ոչ միայն դերասան, այլև գործարար լինելը։ Երբեմն պետք է անես մի աշխատանք, որը քեզ փող չի բերելու, սակայն համբավ է բերելու։ Հովարդը եւ ես պատրաստ ենք ծրագիր իրականացնել, գիտակցելով, որ այն եկամուտ չի խոստանում։ Սակայն դրա հակառակն էլ է լինում։ Եթե ստուդիան ուզում է, որ հենց մենք լինենք իրենց գործընկերը, պետք է գիտակցի, որ մենք էժան գործընկեր չենք։ Սովորաբար մենք շատ լավ ենք վարձատրվում։ Ամեն դեպքում, եթե անգամ գործի մեջ մեծ փող չկա, մենք մեր գործը շատ լավ ենք անում։ Պարոն Դարյան, որ հայտնի դերասանների եւ ռեժիսորների հետ եք աշխատել եւ կոնկրետ դրանցից ում հետ է ավելի հաճելի եղել աշխատանքը։ Oh, that's similar to what I said earlier about children. Դա նույնն է, ինչ ես ասացի քիչ առաջ երեխաների մասին։ Մենք շատ հպարտ ենք, որ աշխատում ենք Anthony Hopkins-ի, Robert De Niro-ի, Harvey Keitel-ի, Katie Bates-ի, Cloris Leachman-ի, Lee Grant-ի, Paul Sorvino-ի հետ։ Բոլոր այն դերասանները, ում հետ մենք գործ ենք ունեցել, իսկական պրոֆեսիոնալներ են եւ լավ գիտեն ոչ միայն իրենց արտիստական գործը, այլև կինոյի արդյունաբերությունը, այն գործընթացը, որը ուղղակիորեն կապված չէ արվեստի հետ։ Չեմ հիշում մի դեպք, երբ ինչ-որ մի դերասանի հետ մեր աշխատանքը բացասական հետք թողներ։ Ոչ մեկը մեզնից նեղացած չի եղել։ Մեր հետ հեշտ է աշխատել, քանի որ մենք էլ պրոֆեսիոնալ ենք։ Վճարումները կատարում ենք ժամանակին, ունենք հստակ պլանավորած աշխատացանկ, ճաշի ժամերին անձնակազմին համով կերակրում ենք եւ այլն։ Մեր ֆիլմերի նկարահանման ժամանակ իսկապես շատ հաճելի մթնոլորտ է տիրում։ Մենք նաեւ լավ կապեր ունենք գործակալների, մենեջերների, իրավաբանների հետ։ Պարոն Դարյան, ես արդեն հիշատակեցի Արտուր Սարգսյանին, բացի Հովարդից, Ձեզանից, Արտուրից, ամերիկյան կինոշուկայում կան եւս բազմաթիվ հայկական անուններ։ Դա եւ Ստիվեն Զեյլյանն է, եւ Ալեքս Եմինիջյանը, եւ Քըրք Քրքորյանը, բազմաթիվ հայկական անուններ, որոնք իսկապես շատ մեծ դեր են խաղացել եւ լուրջ հետք են թողել ամերիկյան կինեմատոգրաֆում։ Ինչու՞ է այդ գաղտնիքը, ինչն է պատճառը, որ հայրի մոտ հաջողվում է այդպես հեշտ դրսևորվել հենց կինոյի ասպարեզում։ I think Armenians by nature have two of the critical Կարծում եմ հայերը բնույթով երկու հատկանիշ ունեն՝ ստեղծագործական տաղանդը եւ լավ գործարար լինելը։ Հայերի մշակութային արժեքներից մեկը այն է, որ նրանք նախնիների արմատներից եկած մարդիկ են։ Նրանք հաջողության են հասնում քրտնաջան աշխատանքի արդյունքում, ընտանեկան արժեքներին հավատարիմ մնալով։ Միաժամանակ մենք միշտ պահպանում ենք ուրիշների հանդեպ հարգանքը։ Մենք շատ մեծ երևակայություն ունենք։ Թվարկած այս բոլոր արժանինքներով հարուստ է եւ Ալեք Եմինջյանը, եւ Քըրք Քրքորյանը, եւ Ստիվ Զեյլյանը, եւ մեր մյուս հայրենակիցները, որոնք հաջողությունների են հասել կինոարտադրության ոլորտում։ Դուք հայերեն չեք խոսում, ինչու՞մ է դրսևորվում ձեր այ հայկականությունը։ Ես հայերենի բոլոր վատ բառերը գիտեմ, դրանք շատ արտահայտիչ են։ Պարոն Դարյան, դուք Հայաստանում դեռ չեք եղել։ Ոչ, չեմ եղել, բայց շատ եմ ուզում գնալ իմ նախնիների հայրենիքը։ Հույս ունեմ, որ մի օր կգնամ։ Ինձ Սրբազան Վաչե Հովսեփյանը հրավիրել էր, սակայն չկարողացա օգտվել նրա հրավերից։ Իմ պլանների մեջ կա Երևան այցելելը։ Շատ ուրախ կլինեմ հանդիպել ձեզ հայրենիքում։ Գիտեք, երբ ես փոքր էի, կինոթատրոնում հաճախ երբ ավարտական տիտրերն էին գնում ֆիլմի, մարդիկ փնտրում էին հայկական անուն, որ անկասկած այնտեղ կլիներ, կգտնվեր։ Եվ երբ հայկական անուն էին տեսնում, ծափահարում էին։ Ես պատկերացնում եմ, քանի 100,000, քանի միլիոն հայ Այն 30 ծափը հարելու զգացում է ունեցել, երբ տեսել է ձեր նկարահանած ֆիլմի ավարտական տիտրերում ձեր եւ Հովարդի ազգանունը։ Շնորհակալ եմ այդ հաճույքի համար, որը դրանով մեզ պարգևեցիք։ Շնորհակալ եմ։ Thank you. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարիքը Եվրոպայում մեծածախ և մանրածախ գներով։